Վարչապետ Նիկոլ Փաշինյանի ամենասիրած բարություն, մեղմություն պարունակող բարերի շարանում ոչ բռնի, թավշյա, սիրո ժողովրդինն է որոշումը ամենալեգիտիմ իշխանություն շարանում կամ ի հատուկ արտահայտություն։ Նա շատ է սիրում կրկնել, որ Հայաստանում այսքան թափանցիկ ու հաշվետու կառավարություն երբեք չի եղել։ Աննախադեպությունը պարբերաբար հիշեցնող, կրկնող, ամենվարկյան քաղաքացու ու աչքը խոթող իշխանությունն ու վարչապետը այդ մասին խոսում են անդադար, բայց գործում հակառակը։ Առաջինիս պայից արձանագրենք, հաշվետվողականությունը ամրագրվում է օրենքներով, օրինակ տեղեկատվության ազատության մասին օրենքով, այլ փաստաթղթերով։ Հաշվետվողականությունն արտահայտվում է գործողություններով, որոշումների թափանցիկություն, կադրային նշանակումների, ազատումների հաշվետվողականություն, առնված որոշումների մասին պարզաբանում, բայց անգամ լրագրողներն ու փորձագետներն են աղաղակում, անգամ պաշտոնական պահանջներով, օրենքի պահանջով, գրավոր հարցումների շատերին կառավարությունը զլանում է պատասխանել, խուսափում է, շրջանցում է բուն հարցերին պատասխանել, բայց ասում են թափանցիկ են։ Հիմա հերթով, թե որքան է հաշվետվողական մեր կառավարությունը, եթե չլիներ լրատվամիջոցներում պետական պաշտոնեության նախարարների, բարձրաստիճան պաշտոնյաների, աշխատավարձերի, զուգահեռ պարգևավճարների մասին հետաքննությունը, դրանում առկա անճշտությունների բացահայտումը, թափանցիկ կդառնալ կառավարությունը բազմամիլիոնանոց աշխատավարձերի հարցում։ Չէ՞ որ վարչապետը գաղտնի որոշմամբ էր պաշտոնյաների աշխատավարձերն ամեն ամիս հավելյալ գումարով ավելացնելու որոշումն առել։ Որոշել էին այդ մասին չասել, չհրապարակել, չտեղեկացնել հանրությանը։ Մինչև նախ հետքում, հետո այլ լրատվամիջոցներում սկսեցին ուսումնասիրել, հաշվել ու բարձրաձայնել։ Որն է հաշվետվողականությունը, երբ պարբերաբար պաշտոններից ազատվում, նշանակվում, կրկին ազատում են մարդիկ ու որևէ մեկը տեղյակ չէ ինչու։ Ինչու այդպես որոշեց վարչապետը։ Կառավարության մասին լռեմ, լռեմ նաև նախագահի ստորագրությունների մասին, այլևս դարձել է ցուցադրական, իրենը պարտադրող գործելավոչ։ Մինչ համաձայն սահմանադրության վարչապետը միայն առաջարկում է այս կամ այն պաշտոնյանին նշանակել որևէ գործչի ու պետք է սպասի նախագահի հրամանագրին, Նիկոլ Փաշինյանը շտապում է հանրությանը տեղեկացնել, նշանակվում են այս պաշտոններին այս անձիկ, սպասում է միայն դե յուրե վավերացման, ինչպես եղավ այսօր։ Այսօրվա կադրային փոփոխությունների մասին նա շտապեց առաջինը հայտնել ու հավելել էր բառացիորեն հետևյալը. «Որոշումները դե յուրե ուժի մեջ կմտնեն հանրապետության նախագահի կողմից ստորագրվելուց հետո»։ Ամեն անգամ նա ցանկանում է ցուցանել, որ ինքը որոշում կայացնողն է, իսկ նախագահը լոկ ստորագրում է հրամանագրերը։ Առավոտը Հայաստանում խաղաղ էր բացվել, բայց բազում կիրակնորյա ինտրիգներով, մեկ իրենց ետևից հը օրենսդրության համաձայն հասարակական կարգը պաշտպանելու համար գործող ոստիկաններին, ետևներից գցած քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, ներկայացնողները կամ ինչպես իրենք էին իրենց կոչում հայտնիները Երևանի տարբեր թաղամասերում շրջում ու իրազեկման անվանտակ երբեմնի միլիցիոների կերպարով դիմակ կրելու մասին հայտարարում քաղաքացիներին իրազեկում, սաստում, դիտողություն անում։ Ոստիկանության պաշտոնաթող գնդապետի միջադեպն արդեն աղմուկ էր բարձրացրել։ Մեկ էլ վաղ առավոտից շարունակվեց Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի արդեն նախկին պետի որդու հարսանիքի մասին լրագրողական տեսանյութը։ Զուգահեռ սպասվում էր, որ ինքնամեկուսացած վարչապետն ավանդույթի համաձայն վաղ առավոտյան կմտնի ուղիղ եթեր ու հերթական երկարաշունչ դատողությունները կլսենք համավարակի տարբեր ծալքերի մասին։ Բայց առավոտը Հայաստանի Հանրապետության համար բացվեց պաշտոնանկությունների, հրաժարականների, դիմումների իր հաջորդ հայտարարությունների տարափով։ Նախ գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյան, ապա ԱԱՑ պետ, հետո արդեն ոստիկանապետ։ Պաշտոնականացումը եղավ նախագահական պալատից, հաստատեցին, որ վարչապետը ներկայացրել է նման միջտորդություններ։ Դեռ հանրությունը չէր մարսել այդ տեղեկությունը, Նիկոլ Փաշինյանը շտապեց ազդարարել նոր նշանակումների մասին։ Այստեղ կուզեմ տարանջատել Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, գլխավոր շտաբի պետի պաշտոնն ու մնացյալ երկու ուժային կառույցները՝ ոստիկանությունն ու ազգային անվտանգության ծառայությունը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնու մինչ այդ պետի առաջին տեղակալ գեներալ լեյտենանտ Օրին Գասպարյանի նշանակումը այլ կերպ ընդունվեց։ Դրական արձագանքով, դրական մեկնաբանություններով անգամ շատեր հիշեցին, որ դեռ 2018-ին Մոսես Հակոբյանի հեռանալուց հետո շատերը վստահ էին, որ հենց Օրին Գասպարյանը մարտական ուղով անցած գեներալը պետք է դառնա բանակի հրամանատար։
բայց այդ ժամանակ չեղավ, այդ ժամանակ էլ պարզաբանում չեղավ, հասկանալի էր բանակ է, ռազմական կառույց, հարցերն այստեղ ավելորդ են անիմաստ ու անթույլատրելի։ Այդպես անցնող երկու տարիներին, ինչպես նախորդ տասնամյակներին, շարժվեց հասարակությունը, քաղաքական միավորները, հարցեր չտվեցին հրապարակային։ Բայց միաժամանակ հոգու խորքում պայթելով, բողոքելով, ներքին պորտքում ապրելով, թե միայն ոչ զինված ուժերում կադրային որոշումների, ազատումների ու նշանակումների դեպքում պետք է կատարի քաղաքական իշխանությունը անձնական PR-ից ելնելով, ինչպես եղավ անցնող երկու տարիներին, նշանակումների շատերի դեպքում և ազատումների շատերի դեպքում։ Բայց դա տեսանելի է, ինչպես եղավ պարբերաբար։ Ֆեյսբուքյան քննադատության ազդեցության տակ ամեն պարագայում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ղեկավարումը վստահվել է վաղուց այդ գործի համար վստահվելի գեներալի։ Այսօրվա կադրային 3 կարևոր նշանակում ազատումներում սա միակ դեպքն էր, երբ հանրությանը կիսաբերան ասացին պատճառը՝ համավարակ, հանրային մոբիլիզացիա և երեկվա հարսանիքի մասին տեղեկատվական արտահոսք։ Բայց ինչպես վարչապետը սիրում ասել, մեր երկրի պատմության մեջ երբևէ այսքան բաց, թափանցիկ աշխատած կառավարությունը չտեսած ժողովուրդը, այդպես էլ չհասկացավ ինչ եղավ ոստիկանապետն ու ԱԱՑ պետը, որոնց իբրև պաշտոնակատար վարչապետ Նիկոլ Փաշինյանը աշխատեցրեց ոչ ավել, ոչ պակաս 6 ամիս։ Կես տարի մեր երկրում ուժային երկու կառույցներն այդպես էլ չունեցան իրական ղեկավար։ Ամեն վարկյան եղավ սպասողական վիճակ, ու դեռ վերջերս վստահությունն արդարացնելուց հետո, պաշտոնակատարից իրական ղեկավար նշանակելուց հետո 2 ամիս չանցած հրաժարական։ Մեր թափանցիկ աշխատող, այսպես կոչված աշխատող կառավարության դեպքում չգիտենք էլ, իրենք են դիմում գրել, թե ասել են գրի, թե վարչապետն այսօր որոշել է, որ նրանք պաշտոնազրկվում են։ Ինչ պատճառով եղավ դա, ինչու գնացին, ոչ մի բառ, քան լռություն, միայն ձևական հայտարարություն, թե նրանց ներուժը դեռ կօգտագործենք։ Այդպես նաև Վալերի Օսիպյանի մասին էր ասում Նիկոլ Փաշինյանը, երբ պաշտոնազրկումից հետո նշանակեց գլխավոր խորհրդական ու Օսիպյանն անգամ մի օր աշխատանքի չգնաց, մինչև մի քանի օր անց վերջնականապես հեռացավ ու հանգրվանեց Ռուսաստանում։ Հեղափոխական ժողովուրդն իր ընտրած իշխանությունից այսօր այդպես էլ չի տեղեկացել, թե ինչու են հեռացել ԱԱՑ պետն ու ոստիկանապետը։ Սա ամենաթափանցիկ աշխատող կառավարությունն է, ժողովուրդն այդպես էլ չի իմանալու, թե ինչպես պատահեց, որ այսօրվա աղմկարույց հեռացումների, պաշտոնազրկումների, նոր նշանակումների ճիշտ նույն ժամերին պարզ դարձավ, որ վարչապետն ու ընտանիքն այլևս առողջ են, ինչի համար բնականաբար ուրախ ենք, ու հենց այսօր վարչապետ Փաշինյանը վերադարձավ կառավարական իր աշխատասենյակ։ Բայց այսօրվա անակնկալ շրջադարձերի թվում մեկը բացառիկ էր, 29-ամյա գնդապետ Քարամյանը նշանակվել է ազգային անվտանգության ծառայության պետ։ Այսօրվա գեներալ լեյտենանտ, գեներալներ, մարտական ուղի անցած գեներալներ լրահոսում մեկ էլ 29-ամյա գնդապետ, ով կոչումը ստացել էր կես օրով քնչական կոմիտեի նախագահի տեղակալ աշխատած օրվա ընթացքում 2020 թվականի մայիսի 4-ին, ԱԱՑ պետի տեղակալի պաշտոնում 35 օր աշխատելուց հետո այսօր դարձել է Հայաստանի կարևորագույն կառույցներից մեկի ղեկավար։ Այսպիսի շռնդալից կարիերա Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ոչ միայն անցնող 30, այլև 100 տարվա ընթացքում չի ունեցել ոչ ոք։ Ինչու հենց նա, որ արժանիքի համար, վարչապետն այսօր լռեց, փոխարեն նա գրեթե հեռուստառեպորտաժ էր պատրաստել տարբեր հիվանդանոցներում այդ ժամանակ։ Վարչապետը լռեց, թե ինչու իր 2 ամիս առաջ նշանակած ԱԱՑ պետն ու ոստիկանապետը հեռացան, թե հեռացվեցին, անհայտ է։ Կարևորը Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, թե իր կառավարությունն ամենաթափանցիկ ու հաշվետու կառավարությունն է, որ երբևէ ունեցել է մեր երկիրը։ Հին պատմություն կա Իսահակյանի ու Դեմիրճյանի մասին, որն ավարտվում է «դու էլ ասա»։ Հիմա էլ ասում են ամենաները, ամենաթափանցիկ, ամենահաշվետու։ Մեկ այլ ամենա էլ այսօր եղավ, թեև չի եղել այսպիսի բարձր նշանակում, որի մասին մամուլն այդքան մութ պատմություններ արդեն գրած չլիներ, որքան արգիշտի Քյարամյանի նշանակումը, Եվրոպայում ապրող քերու անունով փոխանցելուց մինչև անձնական մութ էջը, մեր հետախուզության, մեր անվտանգության թիվ 1 պաշտպանական գերատեսչության ղեկավարն ավելի շատ պաշտպանության, անվտանգության կարիք ունի, էլ ուր մնաց մեր երկիրը։ Այդ մասին մեր թափանցիկ կառավարությունը, վարչապետը լռում են,
Ու անկեղծ ասած այլևս կարելի է անջատել ամեն ինչ, միացնել միայն վարչապետի Facebook-յան նեժն ու հետևել տակի գրառումներին, կոմենտներին, փառաբանումներին, ավելացող քննադատություններին ու ավելի կոշտ արձագանքներին։ Վիրտուալ մի իրականություն, որտեղ այլևս դադարում ես գալ երկիրը, հողը, իրականությունը, Հայաստանը։ Ու մեկ էլ զգոնանում ես, կորցնելու երկիր չունենք, ասում ես ինքդ քեզ, ում ենք տալիս այս ամենը, հաստատ ոչ նախկիներին ու հաստատապես ներկաներին էլ չես թողնի, մերը երկիրն է, լավ մնացեք, կհանդիպենք վաղը։